ճանաչումի գեղեցիկ տոնայնություն այդ ապսումներում չկային։ Եվ եթե դուք հիշում եք, մեր անդիմատոս ներազմային ժողովում իրենց հողումները կատարում են հենց այդ հարցման հարցումների վրա, երբ որ տալիս էին կառավարության ողջունության գնահատականը։ Եվ կարծում եմ, որ այն կազմակերպությունը իրականացնում է այդ հարցումները, պարկեշ և պաշտպանությունը իրականացնում է այդ հարցումները, որևէ տրամադրվածություն բավարարելու կառավարության ցանկալի հարցումները, այդպիսի բան չկա, և բավականին որ ծանոթանանք ուղղակի այդ հարցման հարցումների։ Երկրորդը, ձեր գնահատականների հետ համաձայն չեմ 170%-ով աստիճանով փոխելու կարծիք։ Ընդհանրապես ես նույնպես մարդ եմ և նույնպես կարող եմ սխալել իմ գնահատականներում, նախատեսումներում և այլն։ Բայց ինչ վերաբերում է մաքսային միության անդամակցելու գնահատականներին, ապա իրավիճակը հետևյալն է։ Այո, երբ ես այսօր նույնպես նշեցի, որ 3 տարի առաջ մեր ընդհանուր ընկալումը կայն մեր նրանը, որ նպատակահարմար չէ Հայաստանի Հանրապետության անդամակցություն մաքսային միության։ Եվ այդ հարցում ենք ունեին կոնսենսուս, ոչ մեկ այդ գնահատականը կասկածի կամ չէ ոչ մեր ռուս գործ ընկերները, ոչ բելարուս, ոչ կազախ, ոչ էլ Հայաստանի Հանրապետության ներսում։ Եվ մեր բոլորի մոտ կար այդ ընդհանուր ընկալումը, որովհետև մաքսային միության ձևավորումը մեր աչքերի առջ էր։ Եվ մեր բոլորի ընկալումը կայանում էր նրանում, որ միասնական տարածքի բացակայությունը լուրջ խոչընդոտ է մաքսային միության անդամակցելու առումով։ Եվ մեր մարդկանց ընկալումն էր դա, որ նպատակահարմար չի, քանի որ դա լուրջ խոչընդոտ է, և այն առավելությունը, որ մենք պետք է ստանանք, մենք չենք ստանա։ Եվ ես ձեզ ներկայացրեցի, ինչպես տեղի ունեցավ փոփոխություն, այս տեսակետի փոփոխությունը ինչպես տեղի ունեցավ, իսկ մանրապետքի ձեզ պատմում է դրա տրամաբանությունը, և ընդգեղնեմ, որ դուք ուշադրություն դարձնեք դրա վրա։ Որն է տրամաբանությունը։ Մեր հիմնական գործընկերոջ հետ, մեր տնտեսական հարաբերություններում ամեն տարի մենք հանդիպում ենք լուրջ խոչընդոտների, որովհետև Ռուսաստանը դառնալով մաքսային միության անդամ ստիպված էր արդեն Հայաստանի Հանրապետության նկատմամբ կիրառել այն նույն խաղեկանոնները, որոնք նրանք ստեղծում էին մաքսային միության հետ միասին։ Եվ 3 տարվա ընթացքում իրավիճակը կտրուկ փոխվեց, որը և դարձավ մեր նախագահների քննարկման առարկան։ Եվ մենք մեր ռուս գործընկերներին ասացինք, որ մենք չենք կարող այդ ռեժիմով շարունակել մեր հարաբերությունները, խնդրում ենք, որպեսզի ռեժիմները փոխվեն Հայաստանի համար։ Դրա համար ստեղծվեց աշխատանքային խումբ։ Եվ մեր երկու, և Ռուսաստանի, և մեր ընկալումը նույնն էր, չկար տարբեր ընկալումներ։ Դրա համար մեզ հանձնարարվեց, որ հաշվի առնելով այդ հանգամանքը, մեր աշխատանքային խումբը նոր գործիքակազմ առաջարկի, այս նոր իրավունքները մեր տնտեսական պատերի ինչպիսի պետք է լինեն։ Այդ բոլոր քննարկումների արդյունքում մենք գտանք, որ տնտեսապես ձևը, որով մենք կարող ենք լուծել այդ խնդիրները մեր տնտեսության համար, կայանում է մաքսային միության անդամակցելը ստանալով լրացուցիչ օժանդակություն, որը հաշվի առնում տնտեսական սահմանի բացակայությունը։ Եվ այդ գործիքակազմն է Հանրապետի քննարկումից։ Հիմա այս բացատրությունից հետո կարելի է իհարկե այս բացատրությունը դնել մի կողմ և նորից ասել, դուք 3 տարի առաջ մի բան եք ասել, հիմա ուրիշ բան եք ասել։ Կարելի է իհարկե այս նմանել, եթե չընդունեք այն բացատրությունները, որ ես ձեզ ներկայացրեցի, թե ինչ և որ թե տեղի ունեցել։ Հաջորդ հարցը պատասխանը չի կրտել։ Ասեցի, որ իմ հարցիքով դրանք օբյեկտիվ հարցումներ են և օբյեկտիվ պատկեր ներկայացնում։ Ուրիշ հարց, եթե անհրաժեշտ է, քանի որ